Բարև ձեզ, սիրելի ռադիոլսողներ և ռադիոդիտողներ, լրատվական ռադիոյի եթերում հայուտեսակ հաղորդաշարն է։ Ես մոտ 10 օր գտնվում էի Տաուշի մարզում, ազգային երկու պարարակայի ուսուցիչների վերապատրաստման դասընթացներն էինք անցկացնում, իրականացնում, և մինչ այդ 2-3 անգամ այցելեցի Տաուշի մարզ և տարբեր ղեկավար մարդկանց հետ և հոգևոր և գործադիր շրջեցի ամբողջ Տաուշի մարզում և չեղավ մի տեղ, որ չայցելեի, և նաև զինվորականների հետ հանդիպում զրույցներ ունեցա և բավականին շատ բան հասկացա, այն ինչ կատարվել է իրականում, ինչը որ մի փոքր, այդպես ասենք, փակագծերը բաց տեսա Տաուշյան իրադարձությունների հետ կապված։ Բնականաբար ամեն ինչ ճիշտ է ասվել, բայց ինչ-ինչ էջեր, որ ուղղակի գլխագրերով են մեզ ներկացվել, բայց իրականում գլխագրի տակ բավականին ծավալուն պատմություններ կային և հպարտությամբ լեցուն և իհարկե ազգային ինքնության հզոր դրսևորմամբ, ազգային արժանապատվությամբ լեցուն բազում էջեր։ Եվ երկու կարևոր իրադարձություն, որը ալիքել է ինձ հարազատ մտերիմ մարդկանց, երկու կարևոր իրադարձություն պատճառ եղավ այսօրվա մտորումները ձեզ հետ կիսելու։ Մեկ կողմից Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի Արցախում արված հայտարարությունը, որտեղ նա մեջբերում է Լեոնիդ Ազգալդյանի խոսքերը, և սա Հայաստան է և վերջ, որ Լեոնիդ Ազգալդյանը ասել է 91 թվականի վերջին կանաց Արցախի բարձր լեռների վրա, և ուղակի հայտարարել է, որ ինչ ուզում է ասեն կենտրոնական և ոչ կենտրոնական ազգային և միջազգային այցանները, սա Հայաստան է և վերջ, և ոչ ոք այն չի կարող հանձնման դնել, փոխանակման դնել, սա հստակ խոսքեր են հզոր զորավարի, որը վճռականորեն տեր կանեց Արցախի ճակատագրին, և որևէ մեկ այլ բան չի կարող ասել։ Եվ պիտի ասենք, որ սա ասվել է դեռևս 91 թվականին, երբ որ Արցախը անկախ չէր, երբ որ խորհրդային միությունը չէր փլուզվել, և այդ վճռականությունը հետո, երբ որ որոշումներ կային, հանրաքվեներ կային, անկախության հռչակագրեր կային, այդ խոսքը Արցախի անկախության հռչակագրի մասին է բնականաբար։ Այսինքն, երբ որ կար արդեն Արցախի անկախության, Հայաստանի անկախության այդ հռչակագրերը և խորհրդային միությունը արդեն փլուզված էր, շատ ավելի դյուրին էր նման զորեղ խոսքեր ասել և այդպես հնչեցնել այս տեսակետը առանց վախենալու համամիութենական արձագանքներից, բայց ինչպես խոսքից երևում է Լեոնիդ Ազգալդյանի, ասում է ինչ ուզում է ասեն միութենական թե տեղական ղեկավարները, ինչպես ուզում է արձագանքեն ազգային և միջազգային այցանները, սա Հայաստան է և վերջ։ Այսինքն, այս խոսքի մեջ էլ երևում է, որ դեռ խորհրդային միությունը և վճռական կամքը Լեոնիդ Ազգալդյանի հայրենիքի մի հատվածը վերստին միացնել, վերամիավորել Հայաստանին, ինչը որ եղել է նաև Արցախի առաջին հռչակագրի մեջ 88 թվականին, և ինչը որ 89 թվականին Հայաստանի Հանրապետությունը նույնպես ամրագրել է վերամիավորում Արցախի, ինչը որ հետագայում նաև 90 թվականին մի քանի օրից մենք կնշենք 30-ամյակը անկախության հռչակագրի, 90 թվականի օգոստոսի 23-ին ամրագրված է նաև Հայաստանի անկախության հռչակագրի մեջ։ Խնդիրը այս հայտարարության հետ վիճահարույց խնդիրը այն է, որ Ալիևը անդրադարձ է կատարել Նիկոլ Փաշինյանի հայտարարության Արցախում, որ Արցախը Հայաստան է և վերջ։ Բնականաբար Արցախի լեռներում կանաց Լեոնիդ Ազգալդյանը, սա Հայաստան է և վերջ իր դարձվածքի մեջ, նկատի ուներ Արցախը, և դա վաղուց ասված միտք է։ Սրան դեռ կանդրադառնանք, մի խնդրահարույց և բանավեճեր և ընդվզումներ առաջացած մի տեսակետը, մի հայտարարությունը սա է,
որտեղ շատ մարդիկ, հատկապես Լեոնիդ Ազգալդյանի զինակիցները եւ տարբեր մարդիկ ազգային նկարագրով, ազգային ինքնության ջատագովները բարձրաձայնում են, որ դա վարչապետի խոսքերը չեն, այլ Լեոնիդ Ազգալդյանի եւ շատ շատ ավելի վաղ ասված միտքը։ Երկրորդ հայտարարությունը դա վարչապետի հրապարակումն է Facebook-յան իր էջում, որ լինելով Տաուշի մարզում, Տաուշյան հաղթանակի մարտերի ակտիվ դերակատարների հետ շփումներով եւ այլն, հրապարակվում է այսպիսի միտք, որ միջնորդություն է արվել Հայաստանի Հանրապետության նախագահին 16 զինծառայողի ներկայացնել մարտական խաչի առաջի աստիճանի, 55 զինծառայողների մարտական խաչ երկրորդ աստիճանի և կապիտան Ռուբեն Սանամյանին ներկայացնել ազգային հերոսի կոչման հայրենիքի շքանշանի պարգևատրումով։ Եվ այստեղ նորից վեր է հառնում Լեոնիդ Ազգալդյանի կերպարը, որովհետև բազում դիմումները նաև ներկայիս կառավարությանը Լեոնիդ Ազգալդյանին ազգային հերոս շնորելու, այդպես էլ մնացին ձայն բարբառու հանապատի։ Այս երկու հայտարարությունները կարծես թե ակամայից զուգահեռներով երկուսն էլ կապվում են և ներկայիս վարչապետի հետ, և Հայաստանի Հանրապետության մեծագույն քաղաքացու Լեոնիդ Ազգալդյանի հետ։ Նախ ասեմ, որ Լեոնիդ Ազգալդյանը չի ասել Հայաստանի Հանրապետության։ Չի ասել Հայաստանի Հանրապետության, սա Հայաստանի Հանրապետություն է եւ վերջ։ Եվ պետք է մատնանշենք, որ Լեոնիդի հզոր կերպարը եւ իր մտքի հզոր ճախրանքը Հայաստան ասելիս բոլորովին ու այլ բաներ հասկանում, և վստահաբար ինքը նույնը Արևմտյան Հայաստանի մասին պիտի ասեր, ինչպես ինքը ասել է, որ երբ կգան և կասեմ, որ ես զոհվել եմ, չհավատակ, ես Ստամբուլի պատերի տակ եմ ընկնելու, և սա բոլորը մեր ճամփաներն են, և մենք պիտի քայլենք մեր ճամփաներով, այսինքն ազատագրական ճամփաներով։ Այս տեսանկյունից պիտի ասենք, որ իրականում Արցախի հերոսամարտի առաջին հատվածում մեծագույն կերպարը դա Լեոնիդ Ազգալդյանն է, որի մահը նույնպես դեռ մինչև օրս բազում հարցականներ է թողել, թե ինչպես ոնց կարող էր ոչ կռվի դաշտում, ոչ խրամատում, թիկունքում իր իսկ ազատագրած գյուղում հանկարծ ծառի հետևում թաքնված ինչ-որ մարդիկ սպանեին իրական ազգային հերոսին։ Սա սրա մասին դեռ էլի միգուցե հաղորդումներ կանենք, դեռ դրա մասին էլի կխոսենք, բայց այն, որ Լեոնիդ Ազգալդյանը մեծագույն նվիրյալներ, և անձամբ ես դիմել եմ նամակով, և հետո նաև բաց նամակով, և վարչապետին, և ազգային ժողովի նախագահին, դիմել եմ, որպեսի Լեոնիդ Ազգալդյանը հերոսի կոչման արժանանա, և դիմել եմ դեռևս նախորդ նախագահներին, դերևս Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք, և ինչ-որ թաքնված, վարագուրված, ինչպես օտարամոլները կասեին, հաճախ սիրում են այնպիսի բառեր ասել, որ մենք չհասկանանք ինչի մասն են խոսում հայերս, լատենտային ինչ-որ երևույթ կա Լեոնիդ Ազգալդյանին կողքի թողնելու հերոսի կոչումից։ Վստահ պիտի ասեմ, որ եթե Հայաստանի Հանրապետությունում մեկ քաղաքացի հերոսի կոչման արժանացել է, եթե մեկ ազգային հերոս կա Հայաստանում, այդ մեկը առանց որևէ մեկի դերը նսեմացնելու պետք է լինի Լեոնիդ Ազգալդյանը։ Մարդ, որը գաղափարական մարտիկ էր, հզոր զորավար էր, բանակաստեղծ էր, որովհետև ինքն է դրել բանակի հիմքը, և ինքն է առաջին զորամիավորումը կոչել բանակ, անկախության բանակ, ազատագրական բանակ։ Անկախության բանակի հիմքը դրել են Աշոտ Նավասարդյանը, Մովսես Գորգիսյանը և հրամանատարը եղել է Լեոնիդ Ազգալդյանը։ Ապա կուսակցության վերածվելու ընթացքին, երբ որ Աշոտ Նավասարդյանը որոշում է կայացրել դառնալ հանրապետական կուսակցություն, ստեղծել կուսակցություն, Լեոնիդը առանձնացել և ստեղծել է նոր բանակ, հիմք դնելով այսօրվա բանակին, որը կոչվում էր ազատագրական բանակ, որովհետև Հայաստանը արդեն անկախ էր, առաջինը կոչվում էր անկախության բանակ, որի գաղափարը հիմնական
Հայաստանի անկախություններ, երկրորդ միավորումը, որ ստեղծվել էր, կոչվում էր ազատագրական բանակ, որի հիմնախնդիրը Արցախի ազատագրումն էր։ Եվ այս տեսանկյունից բանակաստեղծ զորավարը, որը գաղափարական կերպար էր, որի շատ քիչ մնացած տեսագրություններում անգամ ակնհայտ է նրա գաղափարական զորավար և նժդեհի հոգեզավակ լինելու փաստը։ Եվ այն, որ նա իր փոքրիկ զորամիավորումով ազատագրական բանակով շուրջ 27 բնակավայր է ազատագրել, դա արդեն ինքնին փաստ է։ Պիտի ասեմ, որ այս բառերը, չեմ ուզում համեմատություն դնեմ, բայց շահարկվել է նաև նախորդ նախագահի շուրթերով, և նախորդ նախագահի ընտրության ժամանակ, Սերժ Սարգսյանի երկրորդ ընտրությունների ժամանակ, նա նույնպես չշնորելով Լեոնիդ Ազգալդյանին հերոսի կոչում, նա նույնպես օգտվեց Լեոնիդ Ազգալդյանի բառերից, և սա Հայաստան է և վերջ բառակապակցությունը, որ ասվել էր Արցախի լեռներում կամք դրսևորելով հզոր զորավարի ազատագրելու Արցախը, այդ բարերը հնչեցին Երևանում և ընդամենը Հայաստան բարի վերջում ևս մեկն է ավելացավ. Սա Հայաստանն է և վերջ։ Իսկ ով էր կասկածում, որ սա Հայաստանն է։ Կասկած Արցախի մեջ էր, և Լեոնիդ այդ կամքն ուներ հենց Արցախում հայտարել, որ սա Հայաստանն է, որ սա Հայաստան է և վերջ։ Այսինքն Արցախը Հայաստան է և վերջ։ Այս տեսանկյունից կարծում եմ շատ տարօրինակ է այս ամենը, և պետք է այսպես ասեմ, որ իմ դիմումին համապատասխան սկսվեցին հորդորներ, համոզմունքներ, ինձ համոզելու պրոցես, և դա մեկ տեղից չէր, մի քանի ատյաններից ինձ համոզում էին, որ ճիշտ կլինի, որ Լեոնիդ Ազգալդյանը Արցախի հերոսի կոչում ստանա։ Եվ ես ուղղակի ապշում էի այդ մարդկանց դրամաբանությունից, երբ որ բացատրում են, որ Լեոնիդը պիտի ստանա Արցախի հերոսի կոչում, որովհետև նրա ամբողջ գործունեությունը Արցախի հետ է կապված։ Վստահ կարող եմ ասել, գոյություն չունի երկրորդ զորահրամանատար, որի գործունեությունը այդքան կապված լինի Հայաստանի Հանրապետության հետ։ Մարդ, որը կանխեց 89 թվականի մայիսի 27-ի Սադրիչ սովետական զորքերի կողմից երկաթգծի կայարանում գնդակահարված 7 ոսկե տղաների գնդակահարությունից հետո այն ժամանակվա սովետաշենի, ներկայիս Նուբարաշենի տարածքում գտնվող խորհրդային զորքերի ներթափանցումը Երևան, և թե դա ինչով էր անդրադառնալու, բոլորս հասկանում ենք, հասկանալով, թե ինչ կատարվեց Թիվլիզում, երբ որ տանկերի տակ Թիվլիզի կենտրոնական հրապարակում ճզմեցին և ոչնչացրեցին ցուցարարներին, դա ապրիլի 9-ն էր, որը մինչև օրս նշում է վրաց ժողովուրդը, ինչ կատարվեց Վիլնյուսում նմանատիպ ցույցերի ընդվզումի ժամանակ, ինչ կատարվեց Նովոչերկասկում նման ցույցերի ժամանակ, և բոլորս գիտակցում ենք, որ եթե չլիներ Լեոնիդ Ազգալդյանի հզոր կամքը և վճռականությունը դեմ կանել իր մարտական ընկերների հետ Նուբարաշենից, նախկին սովետաշենից ներս խուժող սովետական զորքերին, սովետապաշտերի համար եմ ասում, որոնք գալիս էին ոչնչացնելու, որոնք գալիս էին Չարենցի գլուխը նորից ջարդելու, որոնք գալիս էին Բակունցին նորից սպանելու, որոնք գալիս էին նորօրյա նժդեհին Լեոնիդ Ազգալդյանին սովետական բանտում նժդեհի նման երկարատև մահվան դատապարտելու։ Բայց Լեոնիդը կար և կանեց իր ընկերների հետ, և չնայած սովետաշենի Նուբարաշենի մատույցներում դեպի Երևան մտնող լավագույն տղաներ էլի զոհվեցին, բայց թույլ չտվեցին, որ սովետական բռնի ուժերը խուժեն Երևան, հայոց մայրաքաղաք։ Երկրորդը, Մեղրի շրջանի ադրբեջանական գյուղի ազատագրումը Լեոնիդ Ազգալդյանի ձեռքի գործներ, հրամանատարական գործներ։ Նոյեմբերյանի շրջանում բավականին մեծ ազատագրական
պայքար մղեց Լեոնիդաս Գալձյանը եւ այդ ամենի թագ ու պսակը դարձավ Վարդենիսի ամբողջ տարածաշրջանի ամրակայումը, որովհետեւ նա ստեղծեց պաշտպանական մեծ զորք Վարդենիսում եւ այնտեղ մարզումներ էր իրականացնում եւ Երևանից Էջմիածնից տարբեր տղաների հետ եւ նաեւ տեղացի տղաների հետ։ Եվ նա առաջինն էր, որ բարձրաձայնեց դեռևս 90-ականների սկզբին, որ եթե ուզում ենք Արցախի վերջնական վերամիավորումը Հայաստանի Հանրապետության հետ, ուրեմն Արցախի եւ Հայաստանի մեջտեղից պիտի ազատագրվի Քարվաճարի շրջանը։ 92-ին կասկածելի մահկանացու կնքելուց հետո Լեոնիդաս Գալձյանի 93-ի Քարվաճարի ազատագրումը մեծամասամբ իր զինվորների ձեռքի գործն էր կամ հերոսականության, որին պատիվ եմ ունեցել նույնպես մասնակցելու։ Եվ եթե մենք հիմա չարժևորենք այս մարդուն, որը ուղղակի տարիներ շարունակ մարտնչեց Հայաստանի անկախության և Արցախի ազատագրման համար, և իր դաստիարակած զինվորները մինչ օրս բանակում են և շարունակում են ծառայել, որը տասնյակից ավել գնդապետներ շնորեց հայոց բանակին, իր դաստիարակությամբ կերտված այդ զորավարները, որոնք այսօր էլ պատիվ են բերում հայոց բանակին, և այս մարդը ընդամենը արժանացավ Արցախի հերոսի կոչման անցած սեպտեմբերին։ Եվ չգիտես ինչու այս մարդու հերոսի կոչման այդ, այդպես ասենք, շնորը թողվեց հետագային։ Իր մասին առաջին հոդվածը, որ ես գրել էի, որ երկար տարիներ չէր տպագրվում, ինձ համար գոնե հասկանալի ինչու, և շատ տարիներ անց, երբ այն տպագրվեց, իսկ այն տպագրվեց 99 թվականի նոյեմբերի 22-ին, նրա ծննդյան օրվա կապակցությամբ, 99 թվականի հոկտեմբեր 27-ի սպանդից հետո միայն, ինձ համար շատ մտորումների տեղիք տվեց։ Եվ այն, որ ինչպես էի վերնագրել այդ հոդվածը, պալատական որոշումներով չեն տրվում հերոսի կոչումներ։ Հերոսի կոչումը բոլոր ժամանակներում տալիս է ժողովուրդը և կնիքը այդ որոշման տակ դնում է ժամանակ։ Այն, որ իր մահվանից գրեթե 30 տարի անց կան ոչ թե մեկ, երկու, այլ ամբողջ Հայաստանով, ամբողջ Սփյուռքով մեկ նաև, կան մարդիկ, որոնք բարձրաձայնում են Լեոնիդաս Գալձյանի ազգային հերոս լինելու մասին, սա արդեն ինքնին ժողովրդի որոշումն է և ժամանակի կնիքը դրված որոշում, 3 տասնամյակ անց։ Եվ հիմա վերադառնալով երկրորդ հայտարարությանը, որ 16 ինձ առող պետք է ներկայացվեն, ավելի ճիշտ արդեն ներկայացվել են և պիտի կոչվեն, ստանան մարտական խաչ առաջին աստիճանի կոչումներ և 55 զինծառայող նաև պիտի ստանան երկրորդ աստիճանի մարտական խաչ և, ինչպես ասեցին, կապիտան Ռուբեն Սանամյանը ազգային հերոսի կոչման է արժանացել։ Բացարձակ որևէ վատ բան չեմ տեսնում նրանում, որ հերոսները պիտի իրենց արժանի պարգևատրումը ստանան, դա ակնհայտ է։ Բայց տպավորություն է, որ մենք ակամայի զատում ենք Հայաստանը Արցախից։ Եվ այս ընթացքում բազում գործողություններ են տեղի ունեցել նաև Արցախում, նաև վերջի 2 տարիների ընթացքում, նաև չգնահատված հերոսներ կան Արցախում, և դա ոչ միայն Լեոնիդաս Գալձյանն է, այլ Սիմոն Աչիգյոզյանն է և այլ մարդիկ, որոնք հենց Արցախում, Գագիկ Ստեփանյանն է, Վարդան Ստեփանյանն է, և մարդիկ, որոնք հերոսաբար Յուրա Հովանիսյանն է, և շատ մարդիկ, որոնք իրոք արժանի են հերոսի կոչման։ Եվ այն պատճառաբանությունը, որ Լեոնիդաս Գալձյանի հիմնական գործունեությունը Արցախում է ծավալվել, շատ մի կողմից ծիծաղելի է, մյուս կողմից ահավոր խոցելի։ Եվ Թաթուլ Կրպեյանը ոչ նույնիսկ ներկայիս Արցախի տարածքում չի կռվել և զոհվել, այլ
հենց Գետաշեն Շահումյանի տարածաշրջանում հրամանատարել և իրոք հերոսին վայել վարք է ունեցել, ոչ միայն հերոսավայել զոհվել է, այլ հերոսին վայել վարք է ունեցել, բայց նա Հայաստանի հերոս է, Հայաստանի ազգային հերոս է, և նույնը Մոնթեն, և բացի Մովսես Գորգիսյանից, որը զոհվել է Երասխավանում, բացի նրանից որևէ մեկ Արցախի տարածքից դուրս չէ, որ իր մահկանացուն կնքել է կամ իր մարտական գործունեությունը ծավալել է։ Վատաբանման համար չեմ ասում, Յուրա Պողոսյան ընդհանրապես արցախցի է, բայց Հայաստանի ազգային հերոս է, և զոհվել է Արցախում, և միայն այնտեղ էլ պայքարել է, բայց Լեոնիդը իրավունք չստացավ հերոսի կոչման արժանանալու, որովհետև նրա հիմնական գործունեությունը ծավալվել է Արցախում։ Նորից կրկնվեմ, որևէ մեկ հայ զորավար, որևէ մեկ հայ զորահրամանատար հայոց նորագույն պատմության մեջ չկա, որը այդքան հսկայածավալ և նշանակալից և անկյունաքարային, շրջադարձային նշանակությամբ գործ է արել և գործունեություն է ծավալել Հայաստանի Հանրապետության սահմաններում, ինչ արել է Լեոնիդ Ազգալդյանը։ Նյուվադի, Նոյեմբերյանի շրջան, ամբողջ Վարդենիսի շրջանի ամրակայում, և այլն, և այլն, և Սովետաշենի հայտնի դեպքեր։ Եվ դրա համար, երբ այսպիսի շռայլությամբ շքանշաններ են շնորվում, ընդամենը մի քանի օր տևած մարտերի համար, և երկու տարվա մեջ Լեոնիդը նախ առաջին հայկական ժամանակակից զենքերի ստեղծողներ, Ալեքսանդր Թամայան կրծերի և Կարեն Գրիգորյանի հետ և մյուս իր ընկերների, մարտական գաղափարական ընկերների հետ առաջին ժամանակակից հայկական զենքերի ստեղծողներ, և եթե ճիշտ կշրադատենք, նաև հայկական արդի ռազմարդյունաբերության հիմնադիրը։ Եվ Լեոնիդ Ազգալդյանը արժանի չէ հերոսի կոչման, երբ որ 4 տարի մարտավարելով ընդամենը 6 զոհ էր տվել, ընդամենը 6 զոհ 300 հոգանոց ջոկատից, 4 տարի մարտավարելով և 27 բնակավայր ազատագրելով, և գաղափարական այսպիսի հզոր հենք թողելով, և տասնյակ գնդապետեր դաստիարակելով հայոց բանակի համար, և մեկ մի քանի օր, մի շաբաթ, 5 օր տևած մարտերի համար այսպիսի շռայլ պարգևատրում տպավորությունը, որ Հայաստանը Արցախից զատելու կամ Արցախը Հայաստանից զատելու միտում կա, որտեղ որևէ մեկ արցախցի չի պարգևատրվել Հայաստանի շքանշաններով, տպավորություն է, որ որևէ մեկ արցախցի Հայաստանի հերոս չի կարող լինել, իսկ ինձ համար Աշոտ Ղուլյանը շատ ավելի մեծ հերոս է, բնականաբար ցանկացած հայի համար, հենց Աշոտ Ղուլյանն է Հայաստանի ազգային հերոս, և ոչ Նիկոլայ Ռիշկովը կամ Էդուարդո Էրնեկյանը, և քանի պալատը չի սրբագրել իր մոտեցումը, և չի հրճակել, որ իր հերոսի չափորոշիչը սա է և այսպիսին է, մնալու են բոլոր կոչումները կասկածելի, բոլոր կոչումները վիճարկելի, դրա համար կարծում եմ, որ օր առաջ պետք է անդրադառնալ Լեոնիդ Ազգալդյանին, Սիմոն Աչիգոզյանին, Աշոտ Ղուլյանին և բազում նման հայորդիների, թեկուս հետ մահու, հետ ժամանակյա 30, 20, 25, 28, 30 տարի անց նրանց կոչումների իրական համապատասխանության։ Եվ եթե մարդիկ, որոնք ռազմական կրթություն ունեն, ռազմական պատրաստվածություն ունեն, ռազմական կոչումներ ունեն, Լեոնիդ Ազգալդյանը երբևէ որևէ կոչում չի ունեցել և որևէ ուսադիր, որովհետև աշխարհը չէր ստեղծել այն ուսադիրները, որոնք վայել էին Լեոնիդի ուսերին, բայց նա ավելի քան մեծ գործ է արել Հայաստանի անկախության համար և Արցախի ազատագրման համար։ Եթե լիներ Լեոնիդը, վստահ արդեն Նախիջևանն էլ Հայաստան կլիներ, և նա վստահաբար նույն բառերը կասեր Նախիջևանի լեռներում կանգնած, և Նժդեհի ու Կոմիտասի հայրենիքը կազատագրեր, բայց մենք դեռ դիվանագիտություն ենք խաղում,
մենք դեռ Ալիևներին ենք լսում եւ Ալիևի շուրթերով ցիտում ենք մեր վարչապետին։ Փոխանակ ցիտենք հերոսի շուրթով։ Ցիտենք հերոսի ասածը, որ սա Հայաստան է եւ վերջ։ Մենք Ալիևների շուրթերով ենք խոսում։ Վայ մեզ։ Վայ մեզ, եթե նրանց ասածն է քննարկման առարկա դառնում եւ ոչ մեր հերոսի ասածը դառնում է մեզ համար կենսակերպ։